Բարև ձեզ։ Կարիք կար Ռուսաստանի Պետդումայի նախագահին նամակ հղել հաշվետվության տեսքով եւ մերժում ստանալ, իսկ Եվրամիության դեսպանին վերջնագիր ժողովրդավարությանը դավաճանելու մեղադրանքով։ Խորվաթիայի ու Չեռնոգորիայի նախագահներին հետապնդել, բայց ՀԱՊԿ անդամ երկրների խորհրդարանների նախագահներին գոնե Արցախի դրոշ չնվիրել։ Այն դեպքում, երբ մեր կործանարար պատերազմում Ադրբեջանի բարեկամներն իրենց ոտքով էին հասել Երևան։ Կասեք Խորվաթիան ավելի խորթ Արցախյան հարցին, թե Ղազախստանը, ՀԱՊԿ-ի մեր անբաժանը։ Բա ինչ եղավ Վարդան Օսկանյանի մեզ այդքան ծառայած կոմպլեմենտարիզմը։ Լոս Անջելեսում որևէ քաղաքական հայի մտքով այդ ինչու չի անցնում պաշարել ադրբեջանական դեսպանատունը այնքան ժամանակ, քանի դեռ չեն վերադարձրել մեր գերիներին, երբ այդ պահանջի տակ դրված են միջազգային ամենաբարձր պատասխանատվության ստորագրություններ։ Թե ամերիկյան ֆասթ ֆուդը ջնջել է արդեն այդ ցավը, թողնելով ճղճղան հայրենասիրությունը, որով էլ հարձակվել էին հայաստանցի պաշտոնյայի վրա։ Կամ զոհված տղաների նկարներն ու հարազատները միայն կառավարությունը գրոհելու համար են, թե այդ ցավով ապրելը պահանջում է քաղաքական բեռ ու զրկանք։ Այդ ինչու մեր տղաների նկարները, այդ թվում եւ առողջապահության նախարարի զոհված եղբոր, չէին մասնակցում արտգործնախարարության մոտ ցույցին։ Էլ չեմ ասում քարագլխից իջեցված դրոշը, այդ զրկանքը եւ ոչ թե քծնանքը կապացուցեր, որ Հայաստանում կա ներքաղաքական ճգնաժամ եւ այդ խորհրդային կեղծ միտինգի կարիքը բնավ չէր լինի։ Հաջողություն։